Արի լույսի իրե լիներես, ասում են, որ Գարին, երբ իմացավ, որ ծորեն ավելի խոնար է և իր խոնարությամբ հաճելի, որոշեց ինքն էլ խոնար դառնալ, գլխի կոր դարձավ, քուր ցաքավ, որպեսի խոնարությամբ պատիվ գտնի, երբ արքան իմացավ, բարկացավ նրա վրա ասելով, դու միայն ձևով ես խոնար, որովհետև երբ որ մտնում ես մարդկանց որովայն, փակվում ես ու ամբարտավանի պես դառնում։ Ինչ է այս առակը ցույց տալիս, սիրելիներ, որ շատ մարդիկ կարծելով, որ տիրոջ համար խոնարությունը գովելի ու ցանկալի է, իրենք էլ կերպարանափոխվում են խոնար ձևանալով, բայց ոչ հոգով, և քանի որ իրենք հոգով խոնար չեն, ավելի ամբարտավան են դառնում։ Երբեմն մարդիկ կարտեսնելով քրիստոնյաների իրական վարքը, կենցաղավարությունը, ուզում են նմանվել քրիստոնյաներին, բայց քանի որ իրենք այդ հոգու դարձը չունեն, իրենք հոգու մեջ խոնարհված չեն, Աստծուն և Աստծո փառքի համար չեն լինում, իրենք էլ ամբարտավանը փակվում են, հպարտանում են և սկսում են կես խոնարհությամբ մարդկանց հոգիների հետ խաղալ։ Շատ զգուշ պետք է լինել, որպեսզի մենք մարդկային երևույթների համար կամ մարդկանց շահելու համար այդպես չանենք, ինչպես Պողոս Առաքյալն ասում, «Քավլիցի, եթե ես փորձեի մարդկանց հաջողանալ»։ Մենք մարդիկս այնքան տկարություն ենք և այնքան ցանկանում ենք փառքին ու հպարտությանը, որ կարող են նույնիսկ կեղծ խոնարհությամբ մեզ համար դռներ բարձել, կեղծ խոնարհությամբ մարդկանց սերը շահել, բայց ոչ երբեք Աստծուն ցանկալի և Աստծո կողմից գովելի դառնալ, որովհետև Աստված տեսնում է մարդկանց սրտերը, թե մարդիկ այդ սրտի մեջ ինչպիսին են և ինչպես են ուզում ապրել այս աշխարհի մեջ։ Մենք նույնիսկ կարող ենք սուրբի կերպարանք ընդունել, սուրբի պես փորձել ապրել, բայց ոչ երբեք սուրբ դառնալով, որովհետև Աստված տեսնում է մենք ում համար և ինչի համար ենք անում։ Իսկ քրիստոնյայի կյանքը սկսվում է, ընթանում է ու ավարտվում է Հիսուս Քրիստոսով։ Եվ եթե քո խոնարհությունը Քրիստոսով չէ, Քրիստոսի համար չէ, Քրիստոսի փառքի համար չէ, ուրեմն դու էլ կարող ես ներսից փակվել, ամբարտավան դառնալ և այստեղ այնտեղ խոսել, որ դու քրիստոնյա ես, խոնար ես, բայց իրական խոնարհությունը այն է, երբ որ դու իրականում Հիսուսին ճանաչում ես և այդ ճանապարհով գնում ես դեպի հավիտենական կյանք, քո հոգու փրկության համար և դիմացինիդ հոգու փրկության համար։